Հայաստանում կկառուցվի 500 միլիոն դոլար արժողությամբ AI գործարան, տարածաշրջանի խոշորագույն տեխնոլոգիական նախագիծը, հայտնում է Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը։ Հայաստանը միանում է արհեստական բանականության գլոբալ շարժին ոչ որպես դիտորդ, այլ որպես նոր հնարավորություններ ստեղծող։ Firebird ընկերությունը, Հայաստանի կառավարությունն ու Nvidia-ն ամիսներ տևած նախապատրաստական աշխատանքներից հետո մեկնարկում են համատեղ նախագիծ, որն արմատապես փոխելու է մեր տարածաշրջանի տեխնոլոգիական քարտեզը։ Նախագծի շրջանակում կիրականացվի 500 միլիոն դոլարի ներդրում, կտեղակայվեն հազարավոր Nvidia Blackwell GPU-ներ, կձևավորվի ավելի քան 100 մեգավատ հզորությամբ ենթակառուցվածք, գործարկումը նախատեսվում է 2026 թվականին։ AI գործարանը կդառնա հարթակ նորարարությունների, կրթության, գիտության և ձեռներեցության համար։ Այն խթանելու է տեղական ու միջազգային ստարտափների զարգացումը, ապահովելու է գիտության ու տեխնոլոգիայի կապը և Հայաստանը կդարձնի տարածաշրջանային տեխնոհաբ, արհեստական բանականության իրական ստեղծման վայր։